Հունիսի 19-ին Սուրբ Պատարագով եւ տարբեր միջոցառումներով նշվեց հայոց եկեղեցու մեծ տոներից մեկը՝ Գրիգոր Լուսավորչի տեսիլքով կաթողիկե Սուրբ Էջմիածնի հիմնադրման տոնը։ Վիրահայոց թեմի Սուրբ Էջմիածին եկեղեցին այն եզակիներից մեկն է, որը պատիվ ունի կրելու հայոց հոգևոր կենտրոնի անունը։ 19-րդ դարի սկզբներին Վաղաշապացի վարպետների ձեռքերով ու Թբիլիսիների ծախսերով է կառուցվել Հավլաբարի Սուրբ Էջմիածինը։ Եկեղեցին հայաբնակ թաղամասի բնակիչների սիրո և նվիրումի արտահայտումն է։ Հիմնադրումից ի վեր այն բազմիցս վերակառուցվել և նորոգվել է։ Վերջին նորոգությունը 2006 թվականին իրականացվել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Միացյալ Նահանգների արևմտյան թեմի բարերարների շնորհիվ։ Թբիլիսիում Սուրբ Էջմիածնի տոնը նշվեց Տեր Հովսեփ քահանա Հարությունյանի մատուցած Սուրբ Պատարագով։ Պատարագիչ քահանան քարոզում խոսեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ընդհանրական լինելու և կենտրոնացիկ առաքելության մասին։ Կարևորեց այն հպարտությունը և նաև պարտավորությունը, որ դրված է Վրաստանում գործող համանուն եկեղեցու գործունեության վրա։ Տերհայրը հորդորեց հավատացյալներին անսասան լինել իրենց հավատքում, ապրել քրիստոնեական պատվիրաններով, նվիրված մնալ Սուրբ Էջմիածնին և պահել զորացնել Վրաստանում գործող հինավուրց և նորակառույց տաճարները։ Պատարագից հետո տոնական օրը շարունակվեց Վրաստանի հայ կանանց Շուշանիկ միության նախաձեռնությամբ և եկեղեցու հոգևոր դասի աջակցությամբ հայկական գաթայի տեսակներով հյուրասիրություններ կազմակերպվել։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, Եկեղեցական կյանք։